Երեկ Վրաստան էին գործուղվել էկոնոմիկայի նախարարն ու պետնախագահը քննարկելու նաև հայկական կոնյակի արտահանման խնդիրները։ Գևորգ Պապոյանը հանդիպումից հետո հայտարարել է, վրացական կողմի հետ պայմանավորվել են, որ առաջիկա օրերին Վրաստանի անցակետում ամիսներ շարունակ կանգնած 150 հայկական բեռնատարներ կանցնեն սահմանն ու կուղևորվեն Ռուսաստան։ Բարձր մակարդակով կայացած բանակցությունների արդյունքում պայմանավորվածություն է ձեռք բերվել Գեզի մաքսային տերմինալից այսօր բաց թողնել հայկական կոնյակով հայկական բրենդի բեռնված 55 բեռնատար ավտոմեքենա, եւս 72 մեքենա բաց կթողնվի առաջիկա 7 օրվա ընթացքում, իսկ դրան կհաջորդի լրացուցիչ 24 մեքենայի բաց թողում։ Միաժամանակ հայկական կողմից կապահովվի շշալցված կոնյակով բեռնված մեքենաների անխոչնդոտ տրանզիտային ելքը դեպի Վրաստան։ Արդեն ավելի քան 2 ամիս է, ինչ հայկական կոնյակով բեռնված մեքենաները չեն կարողանում անցնել Վրաստանի տարածքով եւ հասնել ռուսական շուկա։ Կոնյակի արտահանմամբ զբաղվող ընկերությունները, որ այս ընթացքում միլիոնավոր դրամների վնաս են կրել, նշում են նախարար Պապոյանի հայտարարություններում չեն գտել իրենց ուզող կարևոր հարցերի պատասխանները։ Ինչու է Վրաստանը որոշել ստուգել Ռուսաստանի համար նախատեսված հայկական կոնյակի որակը եւ արդյոք դա շարունակվելու է։ Մենք խնդրի լուծումը ակնկալում ենք, որ լինի այնպեսին, որ մեքենաները այլևս Գեզի անցակետ չմցնեն, վրացական կողմը չպահի։ Խնդրի լուծումը դա կլինի։ Իսկ սենց ուղղակի մցնելու մի ամիս պահելուց հետո 20 մեքենայից 5-ը բաց թողնել, դա խնդրի լուծում չի, էլի, դա ընդհանրապես չգիտեմ։ Ինչ որ մի բան անեն, այնքան որ սուս մնան։ Պրոշյանի կոնյակի գործարանի արտահանման մասնագետ Գայանե Պողոսյանն Ազատությանը պատմեց նախարարի հայտարարությունից ժամեր անց էլ իրենց 19 բեռնատարները օրվա երկրորդ կեսի տվյալներով դեռ շարունակում են կանգնած մնալ վրացական Գեզի անցակետում։ Թեև խոսվում է, որ դրանք կարող են շարժվել, միևնույնն է, սա չենք կարող համարել խնդրի վերջնական լուծում, ասաց նա։ Ունենք հստակ ցուցակ, շարժ, այս պահիդրությամբ ընդհանրապես մենակ ունենք հայտարարություն, ունենք խոսակցություններ։ Ակնկալում ենք, որ մեքենաները բաց կթողնեն։ Վրաստանում առաջացած կուտակումները չկրկնապատկելու պատճառաբանությամբ Հայաստանի պետեկամուտների կոմիտեն ժամանակավորապես արգելել էր հայկական կոնյակով բեռնատարների ելքը։ Օրեր անց սակայն հայտարարեցին, որ խնդիրը կարգավորվել է։ Նախարար Գևորգ Պապոյանն էլ երեկ նշել է, որ բեռնատարների անխոչնդոտ տրանզիտն ապահովելու պայմանավորվածություն ունեն։ Սակայն Պրոշյանի կոնյակի գործարանից Գայանե Պողոսյանն ասում է, իրենց 7 բեռնատարներին դեռ չի հաջողվում դուրս գալ հայկական մաքսային տերմինալից։ Եթե այստեղից թույլ են տալիս, այնտեղ Բագրատաշենից թողնում են անցնել։ Այստեղից էլ այն ինչ-որ խոչընդոտներով գնում են, պետք չի որ sense հարց մահանգից ձևակերպումները արվում են ու գնում են։ Ինչ-որ սա երկկողմանի պայմանավորվածություն է երևի։ Այս 2 ամիսների ընթացքում ալկոհոլային խմիչքներ արտահանող Arcontrade ընկերության ընդամենը 7 բեռնատարների է հաջողվել հատել վրացական սահմանն ու Ռուսաստան մտնել։ Այս պահին սակայն դեռ 11 մեքենա Վրաստանում կանգնած է։ Ընկերության տնօրեն Սուրեն Սարգսյանն ասաց, Պապոյանի երեկվա հայտարարությունն իրենց մի փոքր հուսադրել, բայց մտահոգությունները չի ցրել։ Էկոնոմիկայի նախարարությունը լայվ ռեժիմով ամեն օր մեր հետ աշխատում է։ Ուրեմն բոլորը միասին սպասենք, տեսնենք ոնց է դա աշխատելու։ Չգիտեմ որքան բաց կթողեն, որ գնացի։ Դրա հաջորդը ինչ է լինելու։ Թե ուղղակի խմբականակներով բաց են թողնելու, տեղազատվի հետո վերենելի լցնեն։ Մենք այս պայն ունենք մեքենա, որը արդեն կանգնած է այնտեղ 35 օր։ Դա մահաբեր է բիզնեսի համար։ Փորձագետ Գագիկ Մակարյանը, որ հայկական կոնյակի արտահանման խնդիրներին հետևում է առաջին օրվանից, հայ պաշտոնյաների այցն ու դրանից հետո արված հայտարարությունները եւս դրական փոքրիկ տեղաշարժ է համարում, բայց ընդգծում է վրացական կողմն այդպես էլ ներողություն չխնդրեց ձգձգումների համար, իսկ հայ պաշտոնյաներն այդպես էլ չկարողացան պարզել խնդրի բուն պատճառը։ Տրանզիտի բեռների դեպքում անարգելու անալիզը չկա, եւ Վրաստանը ոչ պիտի անհանգստանար Հայաստանի կոնյակների որակով, որ կոնյակների որակն է նաեւ ստուգում, ոչ էլ պիտի անհանգստանար, թե մենք ում ենք վաճառում, ինչ քանակով ենք վաճառում։ Ընդհանրապես պետք է բեռը անցներ։ Մակարյանը տեղեկություններ ունի, թե կոնյակ արտահանող հայկական ընկերությունները նաև կոնյակի անորակ սպիրտ են այլ երկրից բերում Հայաստան ու արտահանում Վրաստան, ռուսական շուկայում դեմպինգ անելով։ Ըստ նրա, սա զայրացրել է նաև վրացական կողմին, իսկ հայ պաշտոնյաներն ասաց, գիտեն այս մասին, բայց լռում են։ Որովհետև Վրաստանը ինքն է կոնյակի սպիրտ արտադրում։ Երբ որ մենք մեծ քանակներով կոնյակի սպիրտ ենք վաճառում Ռուսաստանին, իրենք իրենց կոնյակը չեն կարող վաճառել։ Մանավանդ եթե մեր
մյուս կողմից արտահանված կոնյակը, որը կարող է հայկական չի, X երկրից են բերել ու որակն այդքան լավը չի, ու էժան են վաճառում, հետեւաբար դեմպինգ են անում, կոպիտ ասած, կամ ռուսաստանում մրցակցության հնարավորությունները վատացնում են վրացական կոնյակի սպիրտի։ Վրացական կոնյակի սպիրտը ավելի թանկ են, հետեւաբար ասենք թե Վրաստանը կարող է նեղացել է մեզանից, որ մենք այդքան շատ կոնյակ ենք արտահանում։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը վերջին 1 ամսում Վրաստանի գյուղնախարարին հանդիպելու մի քանի փորձեր արել, բոլորն էլ անհաջող։ Խնդիրը ծագելուց 2 ամիս անց նախարարությունից խոստովանել էին, պատճառները չեն կարողացել պարզել։ Իսկ 3, երբ վերջապես հանդիպել էին Վրաստանի առաջին փոխվարչապետ, էկոնոմիկայի նախարար Լևան Դավիթաշվիլին, գյուղատնտեսության նախարար Դավիթ Սոնգուլաշվիլին ու ղեկավար Իրակլի Բեկարիայի հետ, պարզ չէ, ի վերջո պարզել են, թե ինչու է Վրաստանը սկսել ստուգել իր տրանզիտ տարածքով անցնող հայկական կոնյակի որակը, կամ կդադարեցնեն արդյոք այդ գործունեությունը։ Համենայն դեպս պաշտոնական հայտարարություններում այս մասին ոչ մի բառ չկար։